Cine mi-a zadu țan rapare acum? Voște întvorum, întvorum. Voște să aducem șeștum, ai par întrețum neriteric și talu amar. Voște Rafi Hovanisani Cochin, ai la zadu țan rapare acum. Vorovete Rafi Hovanisana, Հայաստանի Հանրապետության նախագահը ընտրվել ժողովրդի որոշմամբ եւ իրեն հարգող յուրաքանչյուր քաղաքական ուժ պարտավոր է պաշտպանել ժողովրդի որոշումը, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունում բարձրագույն իշխանությունը պատկանում է ժողովրդին, միայն ու միայն ժողովրդին, բացառապես ժողովրդին, եւ ժողովուրդը իր որոշումը կայացրել է։ Մենք քաղաքական գործիչներս ընդամենը ունենք մեկ անելիք՝ ժողովրդի որոշումը ի կատարածել։ Բայց ելի եմ ասում, օր եւ արև չպետք է տալ Սերժ Սարգսյանին։ Ընդվորում ասում եմ առանց սեթևեթանքների, մեր ազատության հրապարակը, ժողովրդի պայքարը պետք է սկսբանե բացառի ցանկացած բռնություն, բայց ամեն օր մեր կամքի ծառայությունը պետք է ճզմի սերժանտական վարչախմբին։ Ամեն